Ռուսական խոշորագույն ուրենգոյ գազային հանքավայրում հրդեհը բռնկվել տուժածներ չկան։ Այդ մասին հայտնել է Գազպրոմ Դոբիչա ուրենգոյը։ Փետրվարի 24-ից հետո Խերսոնի մարզում ծնված երեխաները, ինչպես նաև որբերը, ավտոմատ կերպով ռուսաստանի քաղաքացիություն կստանան։ Այդ մասին հայտնել է Խերսոնի շրջանի ռազմաքաղաքացիական վարչության ղեկավարի տեղակալը։ Դեպի Ռուսաստանի հարավի և կենտրոնի 8-ավականներ թռիչքների սահմանափակումը երկարաձգվել է մինչև հունիսի 24-ը։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը և Իտալիայի վարչապետ Մարիո Դրագին ուղևորվել են Ուկրաինա։ Ինչպես հունիսի 16-ին հաղորդում էր La Repubblica Terte, երեք եվրոպացի ղեկավարները մեկնել են գնացքով։ Ահաբեկչական խմբավորումները Սիրիայի Լաթաքիա նահանգի Հայաշատ Քեսաբավանից հյուսիս գտնվող գյուղերից երկու հրթիռ են արձակել։ Ամերիկայի Օհայո նահանգի Կոլումբոս քաղաքում հրաձգություն է տեղի ունեցել։ Կրակոցներից տուժել է 3 մարդ, 2 կին և 1 տղամարդ։ Բոլորը հոսպիտալացվել են։ Ավելի ուշ տեղեկություն է ստացվել, որ վիրավոր կանանցից մեկը հիվանդանոցում մահացել է։